հարսնիքները հետաձգեցին, վերջից անգերը չեղավ, վեր վաղտոր սաղ, տարինք ես պասեինք էդ ամսունն որ լավ հարսնիքներ ունեինք, մեկի չմ կախոտտի ունենայինք, են աշտա կայնեցուցին տուժեցիք. Բաս դե ինչ ենք իմի, ու մենար մեզնով չէ, թող կարևոր ժողովուրդը առողջ եղնին, չվարակվին, իմի մենակ շտը ստրշկի վերա ենք, դա հիմի այլ մաշատ չերգան գլենտ, որովհետև մարդիկ արդերն են, մենք չենք թանգսնեք այնյոր ժողովրդին ձերքը ոչ ինչ չեղա, ոչ գործ կա, ոչ աշխատանք կա, սա խոսեն Ռուսաստանը չենք ենացե, ինչ խդերն ես հայնի թանգսնես ես պահաս։